բայց ոչ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային կազմակերպությունը քննադատում է Ռուսաստանում ընդունված այն օրինագիծը, որի համաձայն Ռուսաստանն արգելելու է ամերիկացիների կողմից ռուս երեխաների որթեգրումը։ Ռուսաստանի պետդումայի կողմից դեկտեմբերի 21-ին հաստատված օրենքը պատասխանն է ԱՄՆ-ում ընդունված մարդու իրավունքների պաշտպանության մասին օրինագծի, որը Ռուսաստանի նախագահ Պուտինի խոսքերով թունավորում է երկու երկրների հարաբերությունները։ Ռուսաստանի զայրացրել է ԱՄՆ-ի կոնգրեսում ընդունված Մագնիցկի գործանվանումը ստացած օրինագիծը, որի համաձայն ԱՄՆ-ի մուտքի վիզաներից զրկվում են ռուս այն պաշտոնատար անձինք, ովքեր մեղադրվում են իրավապաշտպան Սերգեյ Մագնիցկիի սպանության հետ առնչություն ունենալու մեջ։ 10 տարվա ազատազրկման պատիժ ստացավ Բեռնարդ Մեդովի կրտսեր եղբայրը ավակ եղբոր հետ ուրգաձև ներդրումների գործում խաղացած դերի համար, որի արդյունքում ներդրողներից հափշտակվել են միլիարդավոր դոլարներ։ Փիթեր Մեդովը, որը այժմ 67 տարեկան է, հունիս ամսին դատարանում իրեն մեղավոր էր ճանաչել ներկայացված քրեական բոլոր մեղադրանքները ընդունելով։ ԱՄՆ-ի մարզային դատավորը նաև կայացրեց Մեդովից 143 միլիարդ դոլարի բռնագրավման մասին որոշում։ Նյու Յորքի դրամական շուկան ուրբաթորը միացավ այն ամերիկացիներին, ովքեր հարգանքի տուրք են մատուցում Քննեքթիքըթ նահանգի Նյութաուն քաղաքի դպրոցներից մեկում իրականացված սպանդի զոհերի հիշատակին, 1 րոպե լռություն հայտարելով Wall Street-ում։ Երբ Քննեքթիքութի նահանգապետի հրահանգով նույն ժամին լռության րոպե էր հայտարարվել ամբողջ նահանգում։ Նյու Յորքի բորսան մեկն է այն մեծաթիվ կազմակերպություններից, որոնք հարգել են նահանգապետի կոչը և ֆինանսապես շատ թանկ 1 րոպեն տրամադրել 20 երեխաների և 6 ուսուցիչների հիշատակին։ Նույն օրը ԱՄՆ-ի հրազենների ազգային ընկերակցությունը, որն ուժեղ կապեր ունի Վաշինգտոնի քաղաքական շրջանակներում, հայտարարեց, թե սկսում է լրատվական քարոզարշավ ի պաշտպանություն ԱՄՆ-ում զենք կրելու օրենքի և ընդդեմ խստացումների։